Dursu Kesen. Շնորհակալություն։ Հարցս ուղղում եմ փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանին, հաշվառնելով այն հանգամանքը, որ ՏՏ ոլորտին վերաբերվող օրենքը արդեն ազգային ժողովում է, մոտ 90% համաձայնեցված են պատգամների հետ, որոնք որ առաջարկներ են ունեցել։ Մի նոր այսպիսի մոտեցում կա, հաշվառնելով ընդհանուր համաշխարհային տրենդները, թե այսօր ինչի պահանջարկ կա, դա բարձր որակավորում ունեցող ինժիներներն են, այսպիսի մի առաջարկ կա, որը որ առնչվում է ոչ միայն այդ նախարարությունների հետ եւ կրթության նախարարության հետ եւ միգուցե ձևակերպում արդարադատության նախարարություն տա, այն 10%-ը, որը վերաբերվելու է բարձր որակավորում ունեցող այլ երկրներից Հայաստան ժամանած եւ տարբեր կազմակերպություններում աշխատող ինժիներներին, հաշվառվելով այն հանգամանքը, որ մեր բարձրագույն ուսումնական հաստատությունները ոչ մի ռեյտինգային ցանկերում աշխարհի չկան, եւ դա այլ ուղղությամբ պետք է աշխատենք, որպեսզի պոլիտեխնիկը եւ համալսանը տարբեր մեր բուհեր լինեն, ես առաջարկում եմ այն ինժիներները, որոնք որ 10%-ի եկամտահարկի նվազեցման կենթարկվեն, նրանք ամսվա կտրվածքով, եթե դա հնարավոր է արդարադատության նախարարության հետ գանք համաձայնության ձևակերպումը ոնց տանք, որպեսզի գնան համալսաներում մեր ինժիներներին լեկցիաներ կարդան, դա կամ պարտադիր, կամ մի այդպիսի բնույթ կրի, եթե հնարավոր է ձևակերպենք։ Երկրորդը այն ինժիներները, որոնք որ վերջի 20 տարում գնացել են Հայաստանից դուրս, նրանց էլ ինչ-որ մի ձևի հորդորենք Հայաստան գալուց գոնե 40 րոպե մի մեծ լսարանում մեր ինժիներական կրթություն ստացողներին կարողանան լեկցիաներ կարդան, որով ես կարծում եմ բավականին մեծ օգուտ տված կլինենք մեր կրթական համակարգին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Սուքեսյան, հարցին կպատասխանի փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը, համեցեք խոսքը։ Շնորհակալություն պարոն Սուքեսյան հարցի համար։ Գիտեք, որ տեխնոլոգիական ոլորտին կառավարության աջակցության ծրագրերը համակարգված ձևով համախմբելու և ազգային ժողովի հետ քննարկումների արդյունքում օրենքով կարգավորելու նպատակով պարոն Հայրապետյանը, բարձր տեխնոլոգիական ասոցիացիայի նախարար, արդեն ազգային ժողովը բերել օրենսդրական փաթեթ, որում առանձին շատ կարևոր բաղադրիչներ, քննարկելով իհարկե ֆինանսների նախարարության հետ, հաշվառելով աշխարհում առկա այն գործիքակազմը, որ օգտագործում են թե հարկային արտոնությունների և թե ծախսային աջակցության ծրագրերի միջոցով, ներկայացված են քննարկման։ Այնուամենայնիվ, մենք նաև աշխատանքային քննարկումների ընթացքում առիթ ունենալով առանձին հարցերի մանրամասներ քննարկել ձեզ հետ, բաց ենք եղել ցանկացած գաղափար լրացուցիչ քննարկելու տեսանկյունից, և այն, ինչ դուք եք ասում, որը այս պահին առանձնահատուկ կարգավորում մեր փաթեթում չունի, լրացուցիչ քննարկման հարց է, բնականաբար։ Եվ մենք արդեն իսկ այս մասին խոսելու առիթ ունեցել ենք նաև կառավարության նիստում փաթեթը քննարկելու համատեքստում, որ մեր փոփոխությունների հիմնական առանցքը կամ հիմնական անելիքներից մեկը, որպես խնդիր, ձևակերպում է նաև կրթության խրախուսումը, հաշվի առնելով, որ տեխնոլոգիական ոլորտը հատկապես արագ փոփոխվող և նոր գիտելիքների առերեսվող ոլորտ է, և մենք այնտեղ արդեն մեր գործիքակազմում ունենք շատ տարբեր ուղղություններ, որոնք հենց խրախուսում են նոր գիտելիքը, նոր գիտելիքների արմատավորումը տարբեր կազմակերպություններում։ Ձեր կողմից նշվածը մի հարց է, որը լրացուցիչ խթան կարող է լինել դրսում գտնվող արդեն գիտելիքներ ունեցող կայացած մասնագետներին դեպի տեխնոլոգիական ընկերություններ հրավիրելու ուղղությամբ, որը իմ գործընկերոջ պարոն Հայրապետյանի հետ ենք քննարկած եղել լրացուցիչ հիմնավորումների կամ իր վերաբերյալ փաստարկների համատեքստում ենթակայ քննարկման։ Այսինքն, մենք պատրաստ ենք ուսումնասիրել այդ հարցը լրացուցիչ, և ոչ միայն այդ հարցը, բոլոր այն հարցերը, որոնք կարող են նպաստել մեր տեխնոլոգիական ոլորտի մրցունակության բարձրացմանը և մրցակցային պայմանների, գրավիչ պայմանների
ընդլայնմանը կարող են տեղ գտնել մեր հետագա կարգավորումներում։ Արձագանք։ Շնորհակալություն, եթե ունեք ավելացնելու միտք, խնդրեմ։ Շնորհակալ եմ, պարոն Սուքիասյան։ Այս փուլում իհարկե ես չեմ կարող ավելին ասել, քան ասեցի։ Ուզում եմ ևս մեկ անգամ հավաստել, որ մեր կողմից առ այսօր նաև նախարարության կողմից կազմակերպված են եղել շատ մասնակցային քննարկումներ, այդտեղ հրավիրելով տեխնոլոգիական ոլորտի կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Բնականաբար գաղափարները երբևէ և ոչ մի աստիճանի վրա չեն սպառվում և միշտ կարող են լրացնել են կարգավորումները, որ մեր կողմից ներկայացված են եղել քննարկման հետագա որոշումները, կարծում եմ նախարարության մեր գործընկերների հետ կառավարությունում կարող են կամփոփել։ Ըստ նաև ձեր առաջարկի, շնորհակալ եմ։ Շնորհակալ